մարդկանց ասել են, որ սոտկից հատված են կտրելու ու վայոց զորով դեպի գալու են միջև երաս, բլոկադայի մեջ են դնելու, երասխիս լինելու է շատ վտանգներ, ոչ ոք, բոլորի հերանիցած, մեր հայրենիքիս տանք ոչ մեկը չկա, ոչ մեկ ասում ես ինչ օրը ընկա, ինչ գործուն եմ ես աթորին, որ այսօր համեմատում է ինքն էլ, համեմատում է 2018 թվականը եւ համեմատում է 2020 թվականը, այդ ժողովուրդը բայց ասում է, ես այսպեսի խոստում էի տվել, այնպիսի կուտակումներ է, հենց այնպես չեմ բերել կուտակումների համար, իրանց գերխնդիրն է, որպեսի մյուս տեղերը խեղճացնեն ու այդպես վայոց զորով, սոտքով փակեն Արցախով վերցնեն, այդ նպատակն է ու դա կարող ալլարեն մեկ ամիս, երկու ամիս կարող է, ես մաքսիմալ դաշտով եմ ասում, բայց իրանք լրող տիպը չեն, իրանք սկսել են, իրանք պետք է գնան հասնեն, քանի որ իրանց թիկունք ունեն, քանի ուժեղ են, պետք է վերցնել։